Լրատվական ռադիոն ներկայացնում են։ Տեղեկատվությունը, տեսեք, այս COVID-ը վառ օրինակ, հա, այսինքն մենք պետք է ունենանք հնարավորություն համագործակցության, այսինքն չի կարող մենակ առողջապահության նախարարությունը սպառվի տեղեկատվական հոսքերը, որովհետև հազարում է ուրիշ բան, այսինքն ընդհանուր միջով պեկը այս ամեն ինչ մեջ ներգրաված են, ամեն մեկը իր ձևով, և տեղեկատվությունը պետք է շատ կոորդինացված, դե դրա փորձը օրինակ արվել է, այսինքն միասնական այդ տեղեկատվական կենտրոնն է ստեղծվել, հա, բայց մեկը ամենակարևոր սկզբունքներից մեկը նաև, որ եթե իհարկե շատ իրադարձությունը շատ արագ չեն փոխվում, այն է, որ դու պետք է կարողանաս ինչ-որ գործողություններից շատ ավելի շուտ մարդկանց իրազեկել, որպեսզի մարդիկ հասկանան ինչա կատարվում։ Վտանգները աճում են այս կորոնավիրուսի ժամանակաշրջանում, էլի տենց լուրջ աճ եղավ, որովհետև փաստացի շատ մեծ քանակի մարդ ստիպված եղավ մտնիցանց, որովհետև դասատուրա, որ պետք է Zoom-ով տաստա, ինքը մինչև այդ ինտերնետից առանձնապես չէր օգտվում, իսկ հիմա ստիպված է, ինչ-որ բան պետք է online պատվիրես և այլն, ու պարզա, որ կիբեր խարդախները հասկացան, որ միատ մեծ բանակ մարդկանց, որոնք գրագետ չեն զուտ համակարգչային բանի տեսանկյունից, մտել են ցանց ու հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։